շուրջ 2 ամսից ավելի է լրագրողները եւ փաստաբանները ահազանգում են։ Datalex դատական տեղեկատվական համակարգը չի աշխատում։ Նոր դատական նիստերի մասին որևէ տեղեկատվություն չի թարմացվում։ Բարձրագույն դատական խորհուրդը պատճառաբանում է. Խնդիրը տեխնիկական է։ Սերվերներն արդեն հնացել են եւ մի շարք այլ նեղ մասնագիտական խնդիրների լուծման անհրաժեշտություն կա։ Այդ խափանումներն ունեն տեխնիկական պատճառներ, համակարգի բնականոն գործունեությունը վերականգնելու ուղղությամբ ակտիվ քայլեր են ձեռնարկվում, բայց գիտեք, որ դա մեկ օրվա լուծելու հարց չէ։ Ամեն ինչ արվում է, որպեսզի այս խնդիրները հետագայում չկրկնվեն եւ խափանումները հնարավոր լինի բացառել։ Datalex տեղեկատվական համակարգի ինտերնետային կայքը datalex.am-ը սկսել է շահագործվել 2010 թվականի հոկտեմբերից։ Դատաիրավական բարեփոխումների երկրորդ ծրագրի շրջանակներում նիդերլանդական 435 միլիոն դրամ դրամաշնորային ծրագրով համակարգը հնարավորություն է ընձեռում ցանկացած քաղաքացու տեղեկատվություն ստանալ Հայաստանի Հանրապետության ցանկացած դատարանում ընթացող կամ ավարտված դատական գործի դատավարական գործընթացների եւ հրապարակված դատական ակտերի ամբողջական տեքստերի վերաբերյալ։ Այսօր, սակայն, այս ամբողջ համակարգը կաթվածահար է, նոր տեղեկատվություն ստանալը անհնար։ Դեկտեմբերի վերջին քրեական գործերից մեկով ավարտ է հայտնվել հանձնվել դատարան, այդ գործով արդեն դատական վերջնական ակտ կա հրապարակված, ես որպես պաշտպան եմ։ Դուք պատկերացնում եք, գործը հանձնվել է դատարան, կայացել են դատական նիստեր, հրապարակվել է դատավճիռը, բայց Datalex-ում դա չկա։ Ինքը շատ հետաքրքիր է նաև, օրինակ փաստաբանները կարող են օգտվել դիցուկ ցուցմունք տալուց հրաժարվելու վերաբերյալ ինչ-որ դատական ակտերից, օրինակից կամ արդարացման դատական ակտերից։ Զրկված են այս ամենից։ Փաստաբանը չի հավատում, որ խնդիրը զուտ տեխնիկական բնույթ է կրում։ Պապիկյանը պնդում է, եթե համակարգչային սերվերների հետ կապված հարց լիներ, թերությունը կվերացվեր մի քանի օրվա ընթացքում։ Սա ավելի շատ կարծում եմ ուղված է կոնկրետ դատական իշխանության դատավորներին։ Չակերտներով կամ ուղակի իմաստով դաստիարակչական աշխատանք է տարվում որոշ դատավորների կամ շատ դատավորների հետ, ես չգիտեմ, այն հանգամանքը, որ գործադիր իշխանությունը ինչ-որ բան հետապնդում է, սա ակնհայտ է։ Այս միջամտությունը շատ պարզ երևում է, դրան անդրադառնում են նաև գործադիր իշխանության տարբեր ներկայացուցիչներ, իշխանության տարբեր ճյուղեր եւ կա դատական իշխանության գործունեության միջամտության չքողարկված բացահայտ ցանկություն։ Սա այդ պլանի մի մասն է կազմում։ Դատաիրավական համակարգի փորձագետները եւ իրավապաշտպանները ահազանգում են, համակարգի խափանումը խախտում է նաեւ տեղեկատվություն ստանալու մասին հանրության իրավունքը։ Datalex տեղեկատվական համակարգը շատ կարևոր առաքելություն ուներ երկրում, ապահովելով յուրաքանչյուր անձի տեղեկատվություն ստանալու սահմանադրական իրավունքի իրացումը, հատկապես դատաիրավական ոլորտի վերաբերող տեղեկությունների մաչելիություններ ապահովում։ Եվ սրանից ակտիվորեն օգտվում են գրեթե բոլորը՝ քաղաքացիները, լրագրողները, իրավապաշտպանները, փաստաբաններն իրենց առանձին գործերով, ինչու՞ չէ նաև դատական համակարգում ներգրաված հենց աշխատող դատավորները եւ այլ։ Ցավոք, խափանման հետևանքով բոլոր այս շահառու խմբերի անհատների տեղեկատվություն ստանալու իրավունքի կոպիտ խախտում է տեղի ունեցել։ Մինչ ոլորտի մասնագետները խնդրի լուծման ակնկալիքով սպասում են, համակարգի թերացմանը դեռևս նախորդ ամիս անդրադարձել էր մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը։ Նրա դիտարկմամբ անհնարին է դարձել վերահսկել դատական գործերի այսպես ասած ձեռքով մակագրումը։ Datalex-ի գործերի ձեռքով մակագրության հետ կապված ահազանգերը պետք է դիտարկել միասնական կապի մեջ։ Datalex-ում գրառումների բացակայությունը հնարավորություն չի տալիս մարդու իրավունքների պաշտպանին, փաստաբաններին, դատավարության մասնակիցներին կամ հանրությանը յուրաքանչյուրին իր իրավական հնարավորության սահմաններում վերահսկել արդյոք դատական կազմերի դատավորները ընտրվում կամ կոնկրետ դատավորներին գործերը մակագրվում են խախտումներով կամ ինչ վտանգավոր հետևանքներ են առաջ գալիս մարդու համար։ Ուստի նկարագրված վիճակն անթույլատրելի է, պետք է անհապաղ վերականգնել Datalex համակարգում գրառումները եւ դրանով վերացնել մարդու իրավունքների խախտումների ռիսկերը եւ արդեն տեղի ունեցած խախտումները։
Նշենք, դատալեքս դատական տեղեկատվական համակարգում խափանումներ պարբերաբար տեղի են ունենում, սակայն առաջին լուրջ խափանումը եղավ դեռևս նախորդ տարվա հուլիսին, երբ ազգային անվտանգության ծառայությունը արգրավեց մի շարք դատարանների ավտոմատ մակագրման էլեկտրոնային համակարգերը։ Հուլիսի 20-ից հետո գրեթե չէին թարմացվում այն տեղեկությունները, թե այդ օրվա դրությամբ ինչ գործեր են մուտքագրվել դատարաններ։ Մուտքագրված գործերից շատերի դեպքում կամ բացակայում էր գործի մակագրված դատավորների անուն ազգանունները, կամ նրանք ուղակի չունեին համապատասխան համարներ։ Խնդիրը թեև մի պահ կարգավորվեց, սակայն ինչպես հետո պետք է պարզվեր, մասնակի խափանումներին փոխարինելու պետք է գար ամբողջական խափանումը։